Վարձի զարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է։ Նոյան Տապանի քննարկում հաղորդաշարի շրջանակներում այսօր տաղավարում հյուրընկալել եմ գնդապետ Արցախի ինքնապաշտպանության ուժերի առաջին հրամանատար Արկադի Կարապետյանին։ Վարձի պարոն Կարապետյան, շնորհակալ եմ տաղավարում հյուրընկալելու համար։ Դուք խոսք ունեք ասելու մեր հանրությանը։ Փորձենք հասկանալ, ինչպես դուք եք ասում, ինչու 44-օրյա պատերազմից հետո ունեցանք այդ վախճանը, հողեր կորցրեցինք, զոհեր ունեցանք և չակերտներում ինչու պարտվեցինք։ Եվ ինչ պետք է անել հիմա, որպիսի նման իրադարձության դեպքում նորից այդ ողբերգությունը չունենանք։ Զոհեր, տարածքների կորուստներ։ Գիտեք, այդ հարցը քննարկում է տարբեր մակարդակներում, հարթակներում, այսպես ասենք։ Ինձ համար ամենակարևորը սկզբնաղբյուրն է, հա, ինչի պարտվեցինք։ Պարտվեցինք, որովհետև գաղափարախոսություն չունեինք, ամեն ինչ գալիս է տեղից, հա, եթե պատմությունն ուսումնասիրենք, բոլոր ժողովուրդների մերն էլ այդ թվում, ամեն ինչ է կառուցվում է ինչ-որ մի հավատամքի շուրջ, հասարակական կյանքը և այլն, հա, և եթե այդ սյունը, որին բոլորը նայում են, չկա, հասարակությունը ծրվում է, այսինքն չի կարող հավաքվել, չի կարող ուժ լինել, չի կարող կենսունակ չի և այլն, հա, դա հավատքն է և գաղափարախոսությունը, որ մենք այդպես էլ սովետի փլուզումից հետո տենց ոչինչ էլ չունեցանք, այսինքն չունենք նպատակ, հա, ինչ-որ ամեն մեկս բան պատկերացնում ենք, բան, բայց ընդհանուր ազգային, պետական, ինչ-որ այդպես մի հատ այդպես հավատանք, հա, չունենք, ես ընդհանուր եմ ասում, ինչի, որտեղ ես քրիստոնյա եմ, բայց տարբեր մարդիկ կան, տարբեր հավատանք ունեն, բայց ինչ-որ մի բան, որը գաղափարախոսությունը միացնող բան է պետք, այսինքն մենք պետք է ինչ-որ խնդիր դնենք, երազանք ունենանք, նպատակ ունենանք, որին պետք է հասնենք։ Դուք ասեցիք, չէ, 44-օրյա պատերազմ, հիմա բոլորն են ասում 40, այսինքն այն սկզբից դենց էլ ասում ենք, օրինակ տվյալ դեպքում թուրքերը մեզանից ավելի, այսպես ասենք, չակերտավոր, ավելի բարոյական են, որտեղ իրանք չեն ասում 44-օրյա պատերազմ, իրանք ասում են հայրենական պատերազմ, այսինքն իրանք նպատակ ունեին, իսկ մենք ասում ենք ապրիլյան 4-օրյա, հիմա 44-օրյա, այսինքն տղաները որոշել են մի օր 4-օր են կռվել, մի օր 44-օր են կռվել, մի օր այսքան, մի օր այնքան, այսինքն ինչի համար են կռվել, ես ինչ պատերազմ, ինչ նպատակ ուներ, մեր զրույցում չի արտացոլու, հասկանում եք, սա արդեն այդ ծույց, այսինքն թշնամու նպատակը մեկն է եղել, հա, ասենք այդ տարածքները նորից հետ վերադարձնելու և մեզ բնաջնջելու, դրա համար էլ նրանք կարողանում են իրենց հաղթանակը բնաջնջելու, իրանք նպատակ ունեն, իրանք ասում են սա մեր հայրենիքն է, մեր հայրենիքի համար են կռվել, իսկ մենք ասում ենք 44-օր ենք կռվել, ինչի համար ենք կռվել, թեկուզ այդ անվան մեջ չի երևում, թուրքեր ասենք, նույն թուրքիան ասենք նպատակ ունի, չէ, Ադրբեջանի հետ եւ այլն, իրանք ուզում են սարքեն Թուրան, չէ, մեծ պան թուրքիզմ, որ ասում ենք, այդ իրանք այդ նպատակ ունեն, որ իրանք գնում են ու քայլ առ քայլ իրականացնում են, դե տեսնում եք, էլի չի երկար է, ոնց է կատարվում, մենք ինչ ունենք, ինչ երազանք ունենք ազգային, ինչ նպատակ ունենք, այս սա ամենակարևորն է, որի բացակայությունը մեզ բերեց այս մեր այս փուլի, ես կասեի, ողբերգության, ինչի, որովհետև ես հավատում եմ, որ մենք ոտի ենք կանգնելու և իվերջո հաղթելու ենք, բայց այս պայմանը ամենակարևորն է, մենք Աստուծո հեռացել ենք, ես այդպես եմ կարծում, իսկ որ Աստուծո հեռանում ես, ասենքան լավ, այսպես ասենք, ինչ-որ մեծ բանից, հա, որ մեզ թվում է, թե վերացական է, բայց ամեն մեր գործողության մեջ մեզ խփում է գլխներից, մենք ուղղակի չենք հասկանում, որ դրա բացակայությունն է, ասենք չեմ ընդհանրացնում էլի, բայց
այդպես բան կա մեր հասարակության մեջ, էլ ասենք, նյութն է եւ վերջ, հա։ Ինչի՞ որ այսքան տանկ են ասում, այսքան հրթիր են ասում, այսքան էս։ Այդ ամենը ինչ որ մի բան կառավարում է, չէ՞, օրինակ նույն ասենք ընտրություն ենք ասում, ասում են այս մեկին վստահում են, այս մեկին չէ, չէ՞, այդ վստահությունը կիլոյով չի չափվում։ Ոչ մի բանով չի չափվում, ասենք ինչ որ բան կա, որ մենք մեր մեջ ունենք, որը որևէ նյութական բանով չի չափվում, բայց որը մեզ վրա ամեն վարկյան ազդում է։ Այս սրա մասին, որ մոռանում ենք, եւ կորում է այդ, որ ասում է, այդ մղում է, այսպես ասենք։ Այսինքն, եթե այդ սյունը, որից մենք պետք է բոլորս բռնենք, բաց չթողենք, որ մեզ միավորի, սա գաղափարախոսությունն է, որը բերում է, ասում է, ճշտում է բոլոր մնացած հարցերը, բոլոր։ Իսկ որը պետք է լինի այդ սյունը, հա, այդ սյունը որը պետք է լինի, դե դեմ ասում, դե դա գաղափարախոսությունն է, էլի ասում եմ, տարբեր են հասկանում, բայց այսօր թեև տարաձայնություններ կան, բայց հիմա պետք է ինչ-որ մի, ասենք մենք բոլորս պետք է հասկանանք, որ ես մեր հայրենիքն է ու սիրենք հայրենիքը, չէ՞։ Դե կարծես թե հասկացողներ կան, ողոքի ակցիաներ են իրականացնում, ժողովրդին փորձում են ոտքի կանգնեցնել, եւ կարգախոսներ ունեն ոտքի Հայաստան, ոտքի Արցախ, ոտքի ժողովուրդ, Զարթնի ժողովուրդ։ Ինչու չենք վստահում այդ մարդկանց եւ ինչու չենք հենց այդ գաղափարախոսության շուրջ, նրանց առաջարկած գաղափարախոսության շուրջ համախմբում։ Շատ ենք հեռացել, շատ ենք հեռացել, շատ ենք պարակտվել, ճիշտ եք, և ոնց ասեմ, այդ ասենք հայրենասիրություն, հա, ու դա հիմքերից է, բայց էլի բաներ կան, որ մեզ պետք է միավորել, այսինքն նույն անվտանգություն, ես կասեմ ինքնապաշտպանություն, որովհետև անվտանգությունը դա միայն ինքնապաշտպանությունը վերաբերվում է մեզ, անվտանգությունը կարող է ինչ-որ մեկը մեզ, ասենք կարող է ինչ-որ մի ուրիշ երկիր մեր անվտանգությունը ապահովի, բայց տվյալ դեպքում մենք արդեն որպես ազգ կլինենք կամազուրկ, հա, որպես կարող է ստրուկ լինենք, մեր անվտանգությունը ապահովեն, դա չի նշանակում, էլի, որ դա մեր ուզածն է կամ մեզ ձեռա տալիս, այսինքն այդ շարունակությունը, այդ ոնց պիտի արվի, ոնց պիտի դաստիարակվի եւ այլն, սա ասենց մեծ հարցեր են, որ ինչ որտեղ որ թերանում են, դա բերում է անվստահության, հա, պատմություն կա, չէ, պատմությունը հոնց ինչ չի, որ մենք մեր պատմությունը, որ ազմը պատմությունը, որ չգիտես, քո ապագան պատմություն ապագայում քեզ խփում է, չէ, այսպես տես մի մոտորապես գաղափարը դա է, էլի, հիմա նույնն է, ով ինչ խոսում է, ինչ անում, ամենը իր պատմությունն ունի, հետո ինքը ոնց է հայրենիքը սիրում, ինչ ձևի է սիրում, այդ ամենը այդ մեծ հասկացողության մեջ է մտնում, ու դա կոմպլեքս է, որը որ պետք է լուծել ոչ թե ինչ-որ մի կողմը, ամբողջովին, հա, ես գաղտնիքներ չեմ ասում, էլեմենտ սա աշխարհը խոսում է, բայց անել էլ է պետք, օրինակ համակարգը մեր կրթական, չէ, հասել է նրան, որ զինվորին էլեմենտար գիտելիքները չեն, ասենք այնքան գիտելիք չունի, որ էլեմենտար բանը ավտոմատը չի կարողանում գործածի, հա, չի հասկանում գնդակի տրայեկտորան, օրինակ, որ շատ պարզ բան է, բայց չի հասկանում այդ մարդը, որովհետև ընդհանրապես գիտելիք մտածել չեն սովորացրել, այսինքն սա միանշանակ այդ հարցին պատասխանել, որ ինչի սրան հավատում են կամ նրան չեն հավատում, դա մի մեծ կոմպլեքս է հարցերի, որի պատասխանը, որ բոլորի պատասխանը հերթով տալով գալիս ես, հասկանում ես, որը որտեղ է թերացել, եւ այլն, հա, ուտեղ արդեն, այսինքն ասածս է նա, որ բոլոր այդ հարցերը միանգամից պետք է լուծել, ինչքանով որ կարողանում ես, չեմ ասում միանգամից սա հարցեր լուծում է, բայց
ամեն ինչի մասին պետք է մտածես, օրինակ նույն քաղաքական գործիչները ոնց որ մի բան են անում, իրանք իրանց պատմությունն էլ պետք է ուսումնասիրեն, այդ իրանց ասածը ժողովուրդը հիշելու է իրանք ինչ են արել թե չէ, այս սա ամենը կարևոր է, այլ այնպես չի որ ինքը երեկ էր ասում, այսօր էս ասեց ու ամեն ինչ լավ է, տենց չի, ասենք այդ վստահությունը որ որելի չի չափվում նյութական գործում է, այն ժամանակից մինչև այսօր գործում է, միշտ էլ գործում է, դրա համար սա ասում է մարդ իր կյանքով պիտի ճանապարհ անցնի և ապացուցի, որ ինքը ինչ ասում է, դա վստահելի է։ Պարոն Կարապետյան, մի փոքր ավելի առարկայական խոսենք, փաստորեն մենք 44 օրյա պատերազմ ամեն դեպքում ասենք այդ վերջի դեպքերի հետ կապված, մենք պարտվեցինք, որտեղ չունեինք նպատակ Արցախը պահելու։ Այո, այսօր էլ չունենք, օրինակ ասում եք ընդդիմությունը, ընդդիմությունը ինչ ասեց, ասեց Արցախի բանը, ճանաչումը, չէ, նախ Հայաստանը չի ճանաչել այդ Արցախը, դե միշտ խուսափել են ասելով, որ բանակցային գործընթացների ժամանակ ինչ որ բաներով տարբեր ամեն անգամ տարբեր պատճառաբանություններով, բայց հիմնականում որ չենք ճանաչում, որ պատերազմ չլինի։ Հիմա նայեք, այստեղ օրինակ ես շատ եմ ասում, տենց Facebook բան քիչ եմ նայում, ժամանակ չունեմ, հա, ասենք գործերով զբաղված, ու բայց այդ ամսի 5-ին նայեցի, էլի նույն բանն է, հա, Ղարաբաղը ինքնորոշվի եւ այլն։ Արցախի անկախության ճանաչումը պարտադրում դրոշներ են բացել։ Վերջ է, էլի հասկանալի է, ուզում եմ ասեմ, այդ գաղափարն է դա, էլի, այսինքն Արցախի ինքը իր հարցերը լուծի։ Ի վերջո սա է հանգալիս, էլի, դրա պատասխանը այդ նայեցի, այսինքն Արցախին թողել ենք մենակ, ռադիոկայանը չէ, չենք թողել մենակ, բայց ոչինչ էլ չենք անում, ոչինչ, այո, ոնց ասեմ, էլի, այն ինչ որ անում ենք, դա բավարար չի, կարծեմ Ազատություն ռադիոկայանն էր, ինչ-որ մի քանի հոգու խոսացումներ Ստեփանակերտի փողոցների մեջքին շատ պարզ ձևակերպեց, ասեց, եթե Հայաստանը մեզ չընդունում, ապա Ռուսաստանը մեզ կունտրի, նրանց անվտանգությունը այլընտրանքային ճանապարհ է, հասկանում եք, այսինքն ես այդ դրա կողմնակիցը չեմ, դա չի հարցը, բայց այս պատասխան, այս կարգախոսին այդ կնոջ պատասխանը, ոնց ասեմ, այտենց այդ, այսինքն այդ կնոջ հարցին իրանք պատասխան չունեցան, չտվեցին, այսինքն Արցախ դուք ձեր ճարը տեսեք, հա, մենք էլ ձեզ կաջակցենք, իսկ Արցախը դա Հայաստան է, չէ, ասենք շատերն են ասել, հիմա էլ են ասում և ասելու ենք, և ի վերջո այդպես էլ լինելու է, բայց եթե դու նպատակ չունես, չէ, որ դու նպատակ չէ դրեցին Արցախի ինքնորոշումը, եթե դու նպատակ չունեք, որ դա լինի Հայաստանի մաս, և ոնց կլինի, այսինքն դու գտնում ես, որ հիմա այդ հարցին պետք է անդրադառնալ և Արցախի ինքնորոշման, միշտ էլ պետք է անդրադառնալ, իսկ այս պահին, եթե նայեք, հա, Պուտինն ասեց Հայաստանը Արցախը չընդունեց, նույնիսկ ոչ թե իր կազմում, այլ որպես ինքնորոշված ինչ-որ մի միավոր, չէ, մենք ինքներս չընդունեցինք, ճիշտ, այստեղ ուրիշ խնդիրներ կա, հենց իրանք մեր իշխանություններին ասում են, որ չանեք, ես տենց եմ կարծում, այդպես են տեսել, բայց այդ դնենք մի կողմ, ի վերջո ոչ մեկ Հայաստանը Արցախի ինքնորոշումը չընդունեց, չէ, այսինքն հայերը չընդունեց, հիմա էլ պահանջ կա և կարծես թե հիմա էլ դրա մասին չեն ինչ-որ տեղեկատվական, ես էլ դրա համար եմ ասում, էլի, այդ նպատակը, երազանքը եւ այլն, հենց այդ ամենը մեզ ամեն վարկյան խփում է, մենք չենք երևի հասկանում ենք, դա չի խնդիրը, բայց չենք անում կամ վախենում ենք կամ չենք ուզում եւ այլն, որտեղ եթե դա ուզենաս, պետք է մի քիչ չարչարվես, պետք է մի քիչ գործ անես հայրենիքի համար, չէ, հայրենասիրությունն ինչ է, որ սիրում ես, այդ սերը առաջացնում է
հոգատարություն, չէ՞։ Լավ, ենթադրենք ճանաչեցինք, դա հիմա ինչ կտա։ Առաջացնում է պատասխանատվություն։ Հիմա ենթադրենք ճանաչեցինք, ինչ կտա դա մեզ եւ ինչ կտա Արցախին այս պահին, երբ բանակցությունները ընթանում։ Գիտեք, միշտ կարող ենք ասենք, այս պահին ինչ չա տալու, ոչինչ չի տալու։ Հետևանքների մասին չմտածենք։ Չէ, մտածենք հետևանքների մասին, բայց հնարավոր չէ 30 տարվա մեջ մի պահ գտնել ճանաչել, օրինակ եմ ասում։ Երբ ավելի հզոր ենք, ավելի կայացած ենք եւ աշխարհակաղակական վիճակն էլ այսպես չէ։ Ընդհանրապես եմ ասում, հիմա այս վիճակը կարող է 100 տարի այսպես ձգվի, ոչ մեկ չգիտի, չէ՞ ինչ է լինելու։ Չէ, պարզ է, որ երրորդ համաշխարհային է լինելու, դրան գնում է, ու ես Դուք համոզված եք, որ պեզին որական որ ռուս-ուկրաինական պատերազմից ելնելով եք այս ամենը ասում, թե Չէ, ես դա ասում եմ, բան, 95 թվից։ Եթե դուք նայել եք, ինչ եմ խոսացել, միշտ ինձ ասում են, պատերազմ ես ուզում, բայց ուրեմն ես պատերազմ տեսած մարդը նորմալ չի կարող պատերազմ ուզի, բայց որ տեսնում ես, գիտես, որ էտ է լինելու, հա։ Իսկ մեր դերը որն է լինելու այդ պատերազմի մեջ։ Մենք պետք է ասենք, որ մենք դիմակայինք եւ չկորենք։ Մենք մեր հստակ մեր նպատակները դնենք, այդ նպատակների իրացման ժամանակ մենք արդեն կարող ենք ճիշտ քայլեր անենք, չէ՞, դա ո՞նց հասնենք այդ նպատակին։ Իսկ եթե քո նպատակը փոքր է, դու երբեք այն ինչ որ քեզ իրականում պետք է, չես կարող մտածել, որովհետև հոգիդ դրան չի բանանում, որ ասեմ, դրան չի գնում, էլ այսպես ասենք, իրա Այսինքն մեր նպատակը, մեր հայրենիքը, մեր ինքնուրույնությունը պահպանելն է, եւ ինչ ձևով, ինչ եղանակով։ Դե ես կրթություն, դուք ասում եք կրթությանը պետք է առաջերթին ուշադրություն, պատմություն, գաղափարախոսություն, ամենը կոմպլեքս միտեղ թերացանք, չի աշխատելու։ Իսկ ժամանակը ունենք այդ բոլոր ոլորտներում բարեփոխում։ Նայեք, հա, քանի հազար տարի ապրում ենք, միշտ էս հարցը կա, ժամանակ ունենք թե չէ։ Միշտ պետք է անել։ Եթե անենք, ժամանակ տրվելու է, եթե չանենք, չի տրվելու։ Եվ այդ ժամանակը գալու է անցնի, այսպես ասենք, մեր մատերիալանքով, եւ ոչինչ չի լինելու։ Դրա համար չպետք է նայենք, ժամանակ ունենք թե չէ։ Պարոն Կարապետյան, ինչ որ մի բան ասում ենք, ժամանակ ունենք թե չէ, պարզում էր ժամանակ ունեինք, ոնց որ 16 թվից միջև 20 թիվը 4 տարի ժամանակ ունեինք, չէ՞։ Ինչ արեցինք։ Հիմա էլ 20 թվականից միջև։ Հիմա էլ 20 տարուկես անցել է, չէ՞։ Տարուկես այնքան բան կարելի էր անել, որ դուք չեք էլ պատկերացնում։ Ինչից պետք է սկսել։ Հիմա էլ դուք ասում եք բանակից։ Այո։ Այն ինչ արվում է, ձեզ համար բավարար չէ։ Բավարար չէ։ Ես կասեի այսպես, էլի, այդ ամենի սկիզբը, այդ մեր ինքնապաշտպանության հարցերը պետք է լուծենք, որը ինձ թվում է բոլորին միացնում է եւ բոլորին հուզում է ի վերջո, չէ՞։ Մարդ, ամեն մարդ իր, որ ասեմ, ջանի համար մտածում է, չէ՞, ոնց կլինի, ինչ կլինի, կամ էլ ընտանիքի համար եւ այլն, հա։ Ու դա բոլորից միավորում է։ Ի վերջո մենք, օրինակ, մեր պատերազմին գնացինք երկող կողքի կռվում ենք, տարբեր ձևի ենք մտածում, թե քաղաքական, թե նույն հավատքի եւ այլն եւ այլն, բայց միասին կռվեցինք մեր փրկության համար, այսպես ասենք։ Հիմա նույն բանը պետք է այսօր անենք, ու դրա առանցքային, այն որ ասում է, գաղափարը այսօր դա բանակն է, մեր ինքնապաշտպանությունն է, ու այդ կառույցը ստեղծելն է, ու այդ կառույցը ճիշտ ուղու վրա դնելն է, եւ արագ ոտի կանգնեցնելն է դա։ Դա պիտի համազգային դրանով։ Իսկ ինչ միջոցներով։ Ֆինանսներն են։ Ահա թեկուզ։ Մասնագետներն են, սպայական կազմն է, ինչով։ Նո, ես դա ունի բան։ Պարոն Կարապետյան, դուք փորձ ունեք առաջի պատերազմից արդեն, բայց չէ՞ որ շատ բան է փոխվել։ Մարտի դաշտում շատ բան է փոխվել տեխնոլոգիաների։ Ես կասեմ, շատ բան չի փոխվել։ Տեխնոլոգիաներն են փոխվում, բայց ես ձեզ հավաստիացնում եմ, որ այդքան որ ասում են տեխնոլոգիա, զենքը չունեն զինամթերք։ Այն հիմնական բանը, ասենք այդ դուխը, այդ գաղափարը, այդ ունակությունները, բանը մնում է նույնն է, տակտիկան եւ այլն։ Ճիշտ է, մարդկության բանը, պատմությունը, որ ուսումնասիրում եք, ամեն նոր զենք, նոր մարտավարություն եւ այլն բերում է ամեն ինչի փոփոխման, եւ նույնիսկ բանը, աշխարհակարգն է ինչ-որ մի ձեւի փոխում, չէ՞։ Օրինակ մոնղոլներն եկան,
իրանք թրերով, սրերով, բանով, ձիու վրա էին, շարժունակ էին, մոբիլ էին, եվ այլն, դա ծնեց նոր մարտավարություն, նոր տակտիկա, եվ այլն, իրանք հաղթեցին, որովհետև մնացած աշխարհը դրան պատրաստ չէր, այդ հասկանալի է, բայց այն հիմնական բաները, օրինակ չինական սունձիկա, որ բան է, զորավար էր, գրել էր, տրակտատ էր գրել պատերազմի մասին, մի խոսքով, այն ինչ որ ինքը գրել է 2500 տարի, այսօր էլ արդիական է, ոչինչ չի փոխվել, փոխվել է, առաջացանք տանկ չկար, հիմա տանկ կա, բան կա, բայց այդ ամենը, այդ պատերազմը, որ ասում է հոտը որ զգում ես, էլ այդ ոչինչ չի փոխվել, այդ նույնն է, մարդը նույնն է, մարդը չի փոխվել, դրա համար մեզ ինչ է պետք, այսինքն բանակից սկսել եւ ոգին ժողովը պատկերացնենք, հիմա մեզ տալիս են 5000 տանկ, բայց եթե մարդ չունես, որ թիվը չեմ ասում, հոգով չի ուզում մտնի այդ տանկը գնակարիվ, հետո ինչ որ տվեցին, հասկանում եք, ու հետո ասենք այս նոր զենքերը բանավորը որ կա, դրա մարտավարությունը, ասենք բանակը ստրուկտուրան ճիշտ պետք է կազմակերպես, որ կարողանաս հակազդես, շատ արագ և շատ բան էֆեկտիվ կարողանաս հակազդես, չէ, և օրինակ էլեմենտար բան եմ ասում, հա, մենք այս անցած, ոնց որ դուք եք ասում, այս պատերազմին անցած բանը, մենք մեր պարտության մի բանն է լինել, որ մենք չենք հարձակվել, մենք հա պաշտպանվել ենք, այսինքն մենք գնացել ենք սպառման ճանապարհով, հա, և սպառվել ենք, հասկանում եք, այսինքն այդ բաները, սա թե 3000 տարի առաջ, թե հիմա այդ ամեն ինչով գործում է, տենց չի, որ չի գործում, իհարկե փոխվել է բաներ, օրինակ հիմա շատ նայում ես, շատ կազմակերպություններ կա, ռազմահայրենասիրական բան, որ ես շատ ողջունում եմ, ինչքան շատ լինի, նույնիսկ այնքան լավ, ես էտապում, եթե հետո պետք է բոլոր միավորվեն, բայց դե այսօր էդ էլ է ձեռք տալիս, ու նայում ես, պիարի տեսակետից լավ բան են անում, իրար կողք հավաքված բան, ինչ-որ բաներ են ցուցադրում բան, բայց այսօրվա մարտավարությամբ իրար կողք հավաքվել մի գունդ, ասենք մի, ինչ-որ մի չափ մարդիկ իրար կողք հավաքվել ու դառնալ մի արկի փայ չի կարելի, էլի, ասենք դա տակտիկա փոխեց, էլի, եթե առաջներում մեր ժամանակ մենք կարող ենք ինչ-որ մի տեղ պատսպարվենք, օրինակ մի 30 հոգով ու կռվենք, այսօր այդ բանը չի կարելի անել, հա, այդ իմաստով փոխում է, ու դրան, այդ ամենը իրա ձևն ունի, այսպես ասենք, թե մեծ գաղտնիք չկա, բայց այդ ամենը պետք է հիմա ամբողջ ազգով անել, ու ես ասեմ, որ ռացիոնալ օգտագործել ռեսուրսները, շատ ռեսուրս, այնպես ոնց որ մենք ենք պատկերացնում, պետք չի, կարելի է ավելի մաչելի ամեն ինչով անել, էլի, բայց իհարկե պետք է ամբողջ ազգը աշխատի, բոլորը պիտի ներգրաված լինեն, պետք է աշխարհազոր ստեղծվի, ջալոց ասեմ, որ 2010-ին կար նման որոշում, մենք նույն, չէ, մենք բան ենք արել, մենք երկու անգամ նախագահի նստավայրի առաջ միտինգ ենք արել, եւ այլն, եւ մի փաթեթ փաստաթուղթ ենք ներկայացրել իրանց, որ պետք է ես բանն անել, հա, հետո չգիտեմ, դե դրա հիմա վրա է, թե ինչ հետո խոսացին ազգ բանակ, թե չէ, ուզում եմ ասեմ, դրա հիմա վրա է, թե չէ, չգիտեմ, բայց ամեն դեպքում մենք դա արել ենք, հա, որովհետև պարզ է, որ միայն բանակը մեծ հարցեր չի կարող լուծի, ամբողջ ժողովուրդն է հարց լուծողը, բանակը միայն չի կարող լուծի, հասկանում եք, նա մանավանդ մեզ այս համփոքր քանակով ենք, հա, որպես ազգ, համ էլ տարածքն է փոքր, մենք լրիվ, մենք պետք է շատ մոբիլ լինենք, շատ արագ պետք է լինենք, շատ ճկուն պետք է լինենք, ու մեր ամեն զինվորը ինքը լրիվ շրջափակման մեջ, ինքը իրան պետք է շատ լավ զգա, այդ հոգեբանությունը պետք է հասցնենք նրան, որ ամեն հայ զինվորը իրան ամենտեղ շատ լավ զգա,
ով պետք է հիմա այդ ամենը կազմակերպի։ Մեր հաղորդումը մոտենում է ավարտին, մենք խոսեցինք, որ ամեն դեպքում նպատակ չունենք, այսօր ազգային մեկ նպատակ չկա, դրա համար չեն կարողանում համախմբվել։ Այո։ Արցախի շուրջ չկա նորից դա տարաձայնություններ են եւ չկա այն շունը, որի շուրջ նորից պետք է համախմբվել։ Մեզ պետք է համախմբում, մեզ պետք է բանակը վերա բարեփոխումներ իրականացնել բանակում, մեզ պետք է որ ամբողջ ազգով աշխատենք, բայց մեզ պետք է նաեւ ինչ որ մեկը, որ կարողանա բոլորիս այդ համակարգում կառավարել։ Նայեք, ուրեմն բանա մենք գաղափարով մարդիկ շատ ունենք, պակասը չունենք դրան, բայց ում ընտրել, ում հետևից գնալ, բայց ասում եմ, դա կոմպլեքս հարց է, որը պետք է նստեն մարդիկ իրար հասկանան եւ ամբողջովին լուծեն, ոչ թե ինչ, բայց այսօր մի որ ասում եմ, շատ կոնկրետ քայլը, որ բոլորին կարող է հավաքի, դա ինքնապաշտպանությունը կազմակերպելն է, տվյալ դեպքում որպես կառույց բանակի կողքին եւ աշխարհազորը ստեղծելու, այսինքն ժողովրդին ու բանակը իրար միացնելու մեծ հզոր ուժ կազմակերպելու միասին իշխանության հետ եւ ամբողջ, ասենք բոլոր մակարդակներում, հա, օրինակ դե աշխարհազորի օրենք ընդունել են Հայաստանում 20-ին, բայց դե շատ թերի օրենք է, ընդա նույնիսկ մի բան կա գրած, որ ամբողջը միանգամից չասնում է, էլի, ասենք, ասմա գրածը, որ այդ աշխարհազորը պետք է բանը համայքը ստեղծի, համայքի բյուջե, եւ որ համայք, համայքապետ օրինակ կասի, ես փող ունեմ, եթե նույնիսկ ունի, ասենք չունի էլ, բայց եթե ունի էլ չի ասում, որ ունի, հա, իրան այդ դուք հիմա առաջարկում եք ձեզ լսել, ձեր նման պրոֆեսիոնալներին հրավիրել աշխարհազորի հետ կապված, թեկուզ քննարկումներ նորից կազմակերպել, ամեն ինչ բերել այն այնպես, որ Աստված ոչ անի, եթե նույնիսկ նորից պետք լինի մեր սահմանները պաշտպանել, այսինքն հիմա էլ դրա կարիք կա, մենք տեսնում ենք Արցախում ինչ վիճակ է։ Ձեր այս օրվա հաղորդման հիմնական նպատակը դա է, որ ձեզ լսեն պատկան մարմինները, հրավիրեն եւ սկսեք աշխատել աշխարհազորի շուրջ։ Չէ, ոչ միայն ինձ լսեն, եւ իհարկե ես մեծ փորձ ունեմ, ոչ միայն ես։ Ձեզ նման մեր պրոֆեսիոնալների, ովքեր որ անցել է պատերազմը, ովքեր որ որ ասում եմ, հիմա գիտեք, հենց դրա համար ենք ասում, էլի, որ այդ պատմությունը մեծ նշանակ, պատմությունը շեղել են մեր, ինչ ասես գրել են, այն ժամանակ, այն ինչ որ մենք տեսել ենք, ինչ որ ես տեսել եմ, ու ինչ կարդում եմ, իրար հետ առնչություն չունի շատ դեպքերում, էլի, հասկանում, տարբեր բաներ են, օրինակ ես Հայաստանում, ասենք, գնդի հրամանատար եմ եղել, արխիվում մի հատ թուղթ չկա այդ գնդի մասին, այդ սենց օրինակ եմ բերում, էլի, որ մարդիկ ուղղակի ջնջել են դա, բայց դրա մասին չի խոսքը, ընդհանրապես ինչ եղել է մեր ժամանակ, հա, լրիվ ուրիշ ձևի է ներկայացվում, ու այդ փորձը ամբողջը կորած է, բայց մենք հաղթանակել ենք, չէ, ինչ-որ բաներ արել ենք, այդ նույն աշխարհազորը մենք ստեղծել ենք ժամանակին, մենք նույնիսկ դա, օրինակ ես 20-րդ մայիսից մեր ազգային ժողովում այդ բանը քննարկման ենք դրել, քանի անգամ հանդիպել ենք, որ աշխարհազոր ստեղծվի, օրենքներ ենք առաջարկել, եւ այլն, եւ այլն, եւ այլն, մի խոսքով թե չենք հասցրել, թե չգիտեմ, մի խոսքով պետք է ակտիվացնել այդ աշխատանքները, այսինքն ամբողջ ազգը պետք է այդ մեծ գաղափարի այս մասը, այսօր արդիական հիմնական մասը, այսպես ասենք, բայց չմոռանալ մնացածը, որտեղ որ մոռանանք, սա անենք մեծ հաջողությամբ, 5 տարի հետո նորից ենք պարտվելու, եթե չանենք այս, եթե չանենք կոմպլեքսը, էլի, եթե չանենք այս, մենք վառնել ենք պարտվելու, եթե անենք ու չանենք ամբողջ կոմպլեքսը, այդ գաղափարի եւ ամեն ինչի, էլի, կրթության եւ այլն, եւ այլն, բոլոր կյանքի բոլոր բնագավառը, չէ, ասենք մարդը օրգանիզմը, ազգն էլ օրգանիզմ, եթե մի տեղը հիվանդա, ասենք լյարդը հիվանդա, չոր ժամանակի ընթացքում դեռ լավ ես, կամաց վատանում ես, մահանում ես, չէ, նույնն էլ ազգն է, ասենք այդ կոմպլեքս հարցերը չլուծվեց,
մշակույթ, պատմություն, կրթություն եւ այլն եւ այլն։ Բայց այսօր, ասենք այդ օրինակ նույն այդ լարթի օրինակով սկզբից լարթը դες բուժում էլի, եթե ինքը ավելի վատ վիճակում է, քան է մյուսը, հա։ Հիմա էլ է սա, հիմա պետք է ամբողջ ազգով կպնենք այս գործին ու այդ ընթացքում մնացած հարցերն էլ լուծենք, չմոռանանք։ Որևէ հարց չմոռանանք, որտեղ մեկ է ասելու ենք ժամանակը չի, ժամանակ չունենք եւ այլն եւ այլն եւ այլն։ Եթե ամեն ժամանակ գտնվում եւ այդ ամենի համար մեզ միասնություն է պետք։ Իհարկե, իսկ միասնությունն էլ այնպես չի լինում, էլի, եթե հարուստ աղքատ չի կարող միանալ։ Ասենք այդ ամբողջ համակարգը պետք է փոխվի։ Ասենք եթե որոշմա ականհայտ սուտ են ասում, հա, ու դու գիտես, որ այդպես չէ, ոնց կարաս նրա հետ միանաս։ Հա, հարցեր կա, իրար չներենք, ոնց կարող ենք։ Իշխանապողություն պետք է լինի, որ կարողանանք այս հարցերը լուծել։ Այս իշխանությունը իզորի է այս ամենը հաղթահարելու։ Թե պետք է գան նորերը։ Ես ճիշտ ասած, որքան են խոստան քաղաքականությունը, ամեն դեպքում։ Չէ, ես համաձայն եմ ձեր հետ, առանց քաղաքականություն չի լինի։ Այդ ես ձեզ ասեմ, որ գիտեք, ես մեծ տարբերություն չեմ տեսնում։ Ով էլ գա, քանի մենք միասնական չենք եւ ազգովի նպատակ չունենք, մենք նպատակ չունենանք եւ այլն եւ այլն։ Հա, ինչո՞ւ մասին խոսացինք, էլի, եթե երկար ժամանակ ունենանք, սա թեմաներն որ պետք է առանձին ասել, որպեսզի ավելի հասանելի։ Բայց եթե, հա, այդ կոմպլեքսը չունենանք, ով ուզում է գա։ Գալու այն ինչ որ մի բան ասի, ժողովրդին գայթակղի, հետևից տանի ու դրանով վերջանա։ Հասկանում եք, եթե չեղավ այն ինչ որ բանը, չէ, հիմա ոնց որ ասում եմ, մոդա է դառել, հին եք, բան եք, նոր բան չկա այս աշխարհում։ Հիմա ասենք, եթե կներեք, բայց ասենք թե կանայք կարճ են հագնում, չէ, դա իբր նոր է, էլի, ասենք դա նոր չի, դա 2000 տարի առաջ էր նույնը։ Հասկանում եք, նորություն չկա։ Մոդան որ նայում եք, ես իմ ժամանակ հիշում եմ, հոլիդեյ ենք հագնում երեխա, հիմա էլ են հագնում, ասենք նորություն չկա։ Բայց մենք ինչ որ ասում ենք, ուր են գնում, առաջ են գնում եւ այլն եւ այլն, առաջ չեն գնում։ Ու ասինքն այդ ամեն, այդ մեր պատմության մեջ այդ ամենը կա։ Ու անկախ նրանից այս իշխանությունը կլինի, մյուսը կլինի, այդ հարցերին չի պատասխանում, այդ չի ստացվում։ Դրա համար ես դրա համար եմ ասում տարբերություն ինձ համար, ասենք մեղադրում են հներին, հները Ղարաբաղը չեն ընդունում Հայաստանի կազմ, մեր նորերն է չեն ընդունում։ Տարբերություն այդ հարցում չկա։ Հասկանում եք, իսկ այդ հարց հենց հարց չի։ Եթե տեսել եք մի մոր, մայր, որ երեխուց հրաժարվի, այդ մորը հարգեն։ Հայաստանը, որ Արցախից հրաժարվի, ո՞վ Հայաստան հարգելու։ Իսկ եթե չհարգեն, լավ չես կարող ապրես։ Պարոն Կարապետյան, մեր ժամանակը մոտեցավ ավարտին, կարծես թե այսօր կարողացանք մի փոքր ներկայացնել ձեր մտահոգությունները, ձեր խոսքը տեղ հասցնել։ Գուցե ժամանակ առ ժամանակ հանդիպենք այս եթերից, ձեր ասելիքը ասեք, գուցե եւ ավելի մեծ հարթակներում հնարավորություն կունենաք մասնակցելու քննարկումներին, բայց արձանագրենք, որ մեզ միասնությունը պետք, մեզ պետք է ազգային մտածելակերպ, ազգային շահ, ազգային նպատակ, որի շուրջը պետք է համախմբենք, եթե կարողանանք պաշտպանել եւ Արցախը, եւ ինչպես դուք եք ասում, եթե Հայաստանը Արցախը բաց թողնի, չճանաչի, աշխարհը Հայաստանին չի հարգի եւ ինքն էլ չի ճանաչի։ Գիտեք, ասում եք, կներեք, բայց բանը ոնց ասեմ, եթե դու չունես ազգային նպատակ, հա, ինչ որ մի մեծ երազանք, ապա որ ասում եք, ինչ տարբերություն, ստեղ ապրես, թե որևէ ուրիշ տեղ ապրես, հա։ Իսկ եթե վերջը մի խոսքով լավ վերջացրեցինք, այսօր ավարտեցինք ձեր ասելիքը, կարծես թե դու կարողացաք ձևակերպել, ասել, փորձենք ժամանակ առ ժամանակ հանդիպել, արդեն առանձին ոլորտների հետ կապված ձեր մտահոգությունները կկիսեք, որպես փորձառու մարդ, պատերազմի հունով անցած, եւ հետագայում մենք արդեն հաղորդումներ արել ենք, խոսել ենք, որ դուք նաև աշխատում եք երիտասարդների հետ, պատանիների հետ, այնպես որ ժամանակ առ ժամանակ հանդիպենք եւ խոսենք այս ձեր նպատակների եւ ինչու ոչ, հորդորենք
գուցե որպես մեծի խոսք հասանելի կլինի նաև մեր հանրությանը։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք եւ հիշեցնեմ, որ իմ հյուրն էր գնդապետ Արցախի ինքնապաշտպանության ուժերի առաջին հրամանատար Արկադի Կարապետյանը։ Հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։